Հայաստան, Միացյալ Նահանգներ, Կանադա, Լիբանան, Հնդկաստան, Ֆրանսիա եւ աշխարհի տասնյակալ երկրների հայ բժիշկները մեկ հարկի տակ քննարկում են առողջապահության ոլորտի մարտահրավերները, մտահոգիչ համարվող հիվանդությունների բուժման լուծումները եւ տարբեր երկրներում կիրառվող փորձի փոխանակման հեռանկարները։ Մենք նայած ենք, թե որ Հայաստանի մեջ ինչ լուրջ հարցեր կան Ղարաբաղի մեջ եւ այլն, եւ այդ համեմատաբար ծրագիրներ, հադուկ ծրագիրներ կազմակերպած ենք, որ գնանք այս բոլոր բաների մասին խոսենք։ 1974 թվականից ի վեր անցկացվող հայ բժիշկների համաշխարհային կոնգրեսը դարձել է կարևոր հարթակ համատեղ ծրագրերի իրականացման եւ փորձի փոխանակման համատեքստում։ Միջոցառմանը մասնակցելու նպատակով Լոս Անջելես են ժամանել Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի առողջապահության նախարարները, առողջապահության ոլորտի առաջատար մասնագետները։ Հայաստանի առողջապահության նախարարը հանդես է գալու ընթացակ ելույթով, որտեղ ներկայացնելու է առողջապահության ոլորտում իրականացվող բարեփոխումների ընթացքն ու առաջիկա տարիների առաջնահերթությունները։ Դրանք բազմավոլորտ են։ Առաջի խնդիրը, որ մենք մեր առջև նպատակ ենք դրել, դա առողջ ապրելակերպի քարոշչության աշխատանքները պետք է լինի Հայաստանի Հանրապետությունում եւ մասնավորապես ծխելու դեմ պայքարը, ալկոհոլի դեմ պայքարը, ուրեմն պետք է լինի առողջ ապրելակերպը, ավելորդ քաշի դեմ պայքարը, խոլեստերինի դեմ պայքարը, արյան ճնշման դեմ պայքարը եւ այս ուղղությամբ մենք մտածում ենք բավականին սկրինինգային ծրագրեր իրականացնել եւ ունենք արդեն դրամաշնորային ծրագիր հենց այդ ուղղությամբ։ Հայաստանում անցած տարիների ընթացքում միջազգային փորձի կիրառմամբ իրականացվել են մի շարք ծրագրեր։ Առողջապահության ոլորտի պատասխանատուները այդ ծրագրերի ընթացքից գոհ են։ Փորձի փոխանակումը համարում են առաջնային բարեփոխումների ընթացքը հաջողությամբ շարունակելու համար։ Մեր կապերը շատ են, երկրաշարժից սկսված, հետո Ղարաբաղյան պատերազմի ժամանակ եւ թուրքահայերը նաեւ առողջապահական ծրագրեր սկսեցին իրականացնել Հայաստանում։ Կարևորվեց նաև համագործակցության ծրագրերի ընդլայնումը։ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի տնօրեն Արամին Ասյանը ընդգծեց այն ոլորտները, որտեղ հատկապես ամերիկյան փորձը կարող է օգտակար լինել։ Առաջին հերթին մոր եւ մանկան ծառայության բարելավման հարցն է։ Երեխաների, այնինչու վերաբերվում է երեխաներին, շատ կարևոր է տուբերկուլյոզի դեմ պայքարը, ինֆեկցիոն հիվանդությունները միշտ ակտուալ են, սիտանոթային եւ նևրոլոգիական հիվանդությունները։ Կան նաև հետարքիր զրույցներ, դիսկուսիաներ վնասվածքների շուրջը, օնկոլոգիական ուղղվածությունը։ Ինչ խոսք, ամերիկյան փորձը կիրառվում է, ասենք օրինակի համար մի շարք հիվանդությունների դեպքում, ինչպիսին չբերություն է կամ ինչպես վարել հղության գեստոզները, բան այդ նույն պրոտոկոլները ես ծանոթացել եւ նաեւ ներենք դրել մեր Հայաստանում։ Լեռնային Ղարաբաղի առողջապահության նախարարի համոզմամբ այս կոնգրեսը կարող է օգտակար լինել մի շարք հիվանդությունների բուժման համար միջազգային փորձը կիրառելու համատեքստում։ Ընդհանրապես ակտուալ են այսօր Ղարաբաղում, այսինքն առաջի 3 տեղերում հիվանդացության բարձր մակարդակ կա, դրանք սիտանոթային համակարգի հիվանդություններն են, դրանք նյարդային համակարգի, շաքարային դիաբետը, չարորակ ուռուցքները։ Եվ ինչպես ողջ աշխարհում, այնպես էլ նույն Ղարաբաղում վերջին տարիներին հատկապես նկատվում է այդ հիվանդությունների երիտասարդացում։ Մոսկվայից պրոֆեսոր Խաչատուր Բադալյանը առաջին անգամ է մասնակցում կոնգրեսի աշխատանքներին։ Նա կարևորում է այսօրինակ հանդիպումների անցկացումը եւ փորձի փոխանակումը։ Առաջին անգամ ես մասնակցում եմ այս կոնֆերանսին, շատ ուրախ եմ այս մասշտաբի հանդիպումներին, որովհետեւ հայ բժիշկների փորձը տարբեր երկրներում ձեռք բերած, իմ կարծիքով շատ կարևոր է։ Առաջիկա օրերի ընթացքում նեղ մասնագիտական քննարկումները կշարունակվեն եւ համագործակցության նոր ուղիներ կնախանշվեն։ Արմինե Ամիրյան, Վարդգես Տիգրանյան, Արմենիա Ռուսանկերություն, Միացյալ Նահանգներ։